Վերջին շրջանում Ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքերն ավելացել են սկզբում սոտքի, վերջին երկու օրը նաև երասխի ուղությամբ։ Հրադադարի խախտման այս դեպքերին միշտ նախորդում է Ադրբեջանի կողմից ապատեղեկատվության տարածումը, թե իբր հայկական կողմն ագրեսիայի է դիմում, սակայն շատ կարճ ժամանակ անց կրակում է հենց ադրբեջանական կողմը, որն է այս քաղաքականության նպատակը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում հարց բարձրացրեց պատգամավոր Ալխաս Ղազարյանը։ Այս ամենի պատճառը իհարկե ադրբեջանական կողմի նպատակներն են, ի ցույց դնելու, որ հայկական կողմը որոշակի ագրեսիվ գործողությունների միտում ունի, նման բան չկա, հայկական կողմը մեր իսկ հնչեցրած բոլոր հայտարարություններին համապատասխան բանակցությունների սեղանի շուրջ շարունակելու է առաջնորդել խաղաղության օրակարգը, իհարկե նաև պաշտպանելով մեր երկրի սուվերեն տարածքը։ Ինչպես է ստացվում, որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցությունների եւ արդեն իսկ որոշակի պայմանավորվածությունների ձեռքբերման ֆոնին Ադրբեջանը շարունակում է ուժի կիրառումը, որն է այս պահվածքի պատճառը, հետաքրքրվեց Սերգեյ Բագրատյանը։ Գաղտնիք չի, որ բանակցություններին, որոնք ոչ միայն խաղաղության պայմանագրի շուրջ, այլ բոլոր հնարավոր ուղղություններով ընթացող բանակցություններին զուգահեռ Ադրբեջանը մշտապես փորձում է ուժի գործադրմամբ փոխել բանակցությունների ընթացքը, խաթարել բանակցությունների ընթացքը եւ ի վերջո Հայաստանի Հանրապետությանը պարտադրել այն լուծումները, որը իրեն համար է ցանկալի եւ գուցե միայն իրեն համար է ցանկալի, այլ ոչ թե լինի այնպիսի հանգուցալուծում, ինչպես ենթադրաբար պիտի լինի, կողմերը բանակցում են եւ գտնում են փոխադարձ երկուստեք ընդունելի լուծումներ։ Սա առաջին դրսևորումը չի, վստահ եմ նաեւ վերջին դրսևորումը չի։ Այլ հարց, որ մենք այսպիսի վարքագծի նկատմամբ եւ մենք Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ միջազգային հանրությունը պետք է շատ կտրուկ դիսկավորվի, կամ մենք բանակցում ենք բարի կամքով, ինչպես ընդունված է ասվել, հանգելու, գտնելու փոխադարձ ընդունելի լուծումներ, կամ եթե ուժի գործադրմամբ է, ապա այսպիսի քաղաքականությունը մեզ համար առնվազն անընդունելի է, հուսով ենք նաև միջազգային հանրության համար անընդունելի է։ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սահմանները պետք է անխախտ մնան, շարունակեց երկրի գլխավոր դիվանագետը։ Տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնվի եւ այս գործում իհարկե պետք է նաեւ միջազգային հանրության դերակատարումը։ Միրզանը մասնավորեցրեց Երասխում նոր կառուցվող գործարանի թիրախավորման դեպքը, ընդգծեց Ադրբեջանը բնապահպանական կեղծ պատրվակով փորձում է հարվածել Հայաստանի տնտեսությանը։ Մենք բոլոր մեր միջազգային պարտավորությունները, այդ թվում նաև բնապահպանական կոնտեքստում ունեցած, կատարում ենք եւ դա փաստ է նաեւ այս գործարանի պարագայում, եւ սա ուղղակի մեր կապարանոց հայտարարություն չի, այլ ստուգված, վերստուգված, հա, եւ Ադրբեջանը ահա կեղծ բնապահպանական մեղադրանքներ ներկայացրեց, որից հետո հնչեց հայկական հերքումը եւ կան իր վկայակոչած միջազգային կոնվենցիաները, դրանցով զբաղվող գրասենյակները, կառույցները, որտեղ կարող ենք նաեւ հետագա հավաստիացումներ ստանալ կամ վիճարկել կամ քննարկել հարցը, եւ այս հայկական կողմի դիրքորոշման հայտարարությունից հետո ադրբեջանական կողմը փորձում է պարզապես ուժի գործադրմամբ կրկին խափանել ահա այս դեպքում այս ծրագիրը։ Պատգամավոր Լիլիթ Մինասյանը մեջվերեց Թուրքիայի նախագահի խոսքերը Զանգեզուրի միջանցքի Իրան-Ադրբեջան հարաբերությունների մասին, որը սակայն Արարատ Միրզանը չմեկնաբանեց։ Փոխարենը խոսեց տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին։ Հայաստանի Հանրապետությունը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային, տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ։ Ակնհայտ է, որ այդ ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն մի քանի հայտնի սկզբունքների հիման վրա, ինչպիսիք են օրինակ այն երկրների ինքնիշխանության ներքո պետք է գործեն, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է գտնվեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է բացվեն հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Պարբերաբար փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, նաև վարչապետի մասնակցությամբ վերջին շրջանում գիտեք, որ ինտենսիվ են հանդիպումները նաև Ադրբեջանի ղեկավարի հետ, այս հարցերը քննարկվում են, եւ իմ տպավորությունը, մասնավոր գուցե սուբյեկտիվ տպավորությունը այն է, որ որոշակի առաջընթաց կա, հատկապես պարոն Գրիգորյանի վերջին հանդիպումների շրջանում, բայց վերջնական արդյունք դեռևս չունենք եւ առայժմ ցավոք սրտի չենք կարող
հանրայնացնել։ Եվս մեկ մեջբերում էլ պատգամավոր Հասմիկ Հակոբյանն արեց, սակայն այս անգամ ընդդիմադիր խմբակցության անդամ Աղվան Վարդանյանի հարցազրույցից։ Ձեր պաշտոնավարումը դադարեցնելու համար ասում է անհրաժեշտ է 100 տղամարդ, որոնց պարոն Վարդանյանն անվանում է քաղաքական մահապարտներ, որոնք կկանգնեն միջև վերջ ու պատրաստ կլինեն մեռնել, որպեսզի երկիրը ազատեն այս չարիքից։ Այդ մարդիկ պետք է ռազմական ռեժիմով գործողությունների պլանը ձևակերպեն ու գնան մինչև վերջ։ Պարոն Վարդանյան, սա արդեն ոչ միայն հայտարարություն է, այլ նաև գործողություն, որովհետև պարոն Վարդանյանը արդեն անուններ ունի այդ 100 մահապարտներից, որոշակի հանդիպումներ է իրականացնում։ Վարչապետն արձագանքեց, այդ հարցով պետք է գլխավոր դատախազությունը զբաղվի։ Ինչ վերաբերում է մահապարտներին, ձեր նշած, պետք է հույս հայտնել, որ այդ մահապարտների ցանկում 44-օրյա պատերազմի դասալիքների հատուկ ստորաբաժանում կլինի այդ խնդիրը լուծելու համար։ Կարծում եմ, ադապտացիայի չակերտավոր ճիշտ մեթոդ են գտել։ Ենթադրում եմ, որ այդ ուղղությամբ էլ աշխատանքներ կան։ Ինչ տեղի է ունենում երկրում, տեղի ունենում հետևյալը, մեր քաղաքական ուղեկիցը հետևյալն է, օրենքի գերակայություն և օրենքի դիկտատուրա, դա մեր նախընտրական թեզն է ընդ որում, և ես ուզում եմ ասել հետևյալը, դե բոլոր նրանք, ովքեր օրենքի գիծը կհատեն, ուրեմն օրենքով նախատեսված ուղիներով կգտնեն իրենց տեղը այս կյանքում։ Առաջկայում կարծում եմ ընդհանրապես և բանակցային գործընթացի, Լեռնային Ղարաբաղի հարցի, բանակցային գործընթացի վերաբերյալ կարծում եմ շատ մանրամասն խոսակցություն ունենանք, այդ թվում քննիչ հանձնաժողովում և նաև մի շարք իրադարձությունների մասին։ Եթե տենց մահապարտների ջոկատներ կազմող էին, իրենք են ընդունել են սկզբունքները, որոնցով Լեռնային Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի մաս։ Ուրիշ բան ճանաչել են դրսում, ներսում ուր եկել, ուր էլի գնացել են դրսում, ճանաչել են, ներսում եկել են, մահապարտ ջոկատներ են կազմել, իսկ այդ մահապարտ ջոկատները ձեր նշած մարդու նման նախարարական կաբինետներում նստած զբաղված են եղել բոլորովին այլ խնդիրների լուծմամբ։ Այսինքն, այդտեղ գիտեք, ես կառաջարկեի այդ հարցին քաղաքական մեկնաբանություններ շատ ճաներ, այդ հարցին պետք է արձագանքեն իրավապահները Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Ավելացված արժեքի վերադարձի վերաբերյալ հարց բարձրացրեց Գուրգեն Արսենյանը։ Պատգամավորը մտավախություն հայտնեց, որ կան տնտեսվարողների որոշ շրջանակներ, որոնք զբաղված են խարդախությամբ և կեղծ հաշիվ ապրանքագրերի ներկայացմամբ։ Վարչապետ Փաշինյանը հաստատեց, խնդիրը կա։ Դեպքերի նման դեպքերով ունենք քրեական գործեր, ունենք նույնիսկ կալանավորված անձինք, ունենք նաև թիվը չսխալվեմ, բայց մեծ չափերի արդեն վերականգնում պետական բյուջե, ունենք նաև այդ շղթաների բացահայտում և դրանց աշխատանքի խափանում, և ունենք նաև օրենսդրական որոշակի փոփոխություններ անելու նախաձեռնություն, որպեսզի այդ շղթաները չկարողանան օրինականության բանի ներքո, օրինականության պատրանքի ներքո գործել։ Մենք օրինակ կառավարության ծրագրեր ունենք, որ մարդկանց ասում ենք, այս գրիչը ձեր շահույթի համար, այստեղից վերցրեք, դրեք այստեղ, և կառավարությունը ձեզ օրինակ բան կտա, հետ վճար կտա ձեր ծախսած գումարի ենթադրենք 50%-ի չափով, բայց իհարկե մարդիկ կանով դա անում են, շնորհակալ ենք, ասենք իրանց սեփականություն են ձեռք բերում կառավարության աջակցությամբ, բայց մարդիկ էլ կա, գնում են կեղծ թղթեր են ստեղծում, օրինակ այս գրիչը ստեղից վերցրել են, այստեղ դրել, գալիս են հետ վճարը ստանալու, ստանալը ստանում են, բայց դա երկար չեն գնա դրանով, դրա վերջը քրեակատարողական հիմնարկն է։ Այստեղ վարչապետը նաև պետական մարմինների թերացումն է տեսնում, որոշ դեպքերում դիտավորյալ։ Տնտեսական մեկ այլ հարցի Ծիրանի ու խաղողի մթերումների խնդրին անդրադարձավ Էկոնոմիկայի նախարարը։ Վահան Քերոբյանը նշեց, տեղյակ է ֆերմերների բողոքի ակցիայի մասին, խոսել է Արտաշատ համայնքի ղեկավարի հետ։ Արագություն կգտանք և փորձենք ապահովել գյուղացիների բերքի պաշտպանության մթերումը։ Երկրորդ հարցը խաղողի վերաբերյալ,
Eli, հիմա պայմանագրերի կնքումը մինչև հուլիսի 1-ն է, եւ այսօր ես եւս եւ թիմը մի քանի խոսակցություններ ունեցել ենք խաղողի մտերումով զբաղվող ընկերությունների ղեկավարների հետ, հասկանալու իրենց պլանները. Այս պայդրությամբ իրավիճակը դեռ հուսադրող չի, այսինքն մենք չենք տեսնում, որ ամբողջ խաղողի բերքը մտերվելու է, եւ հիմա փորձում ենք հասկանալ այն մեթոդները, որով պետք է, այսպես ասենք, երկու ծայրերը բերենք կպցնենք իրար։ Այսօր Մոսկվայում ցանցերին առաջարկվում է 0.5 լիտրանոց կոնյակը $1 գնով, որը անհնար գին է, եթե դա խաղողի սպիրտից է պատրաստված, եւ այդ խնդիրը հրատապլուծման կարիք ունի։ Մենք հենց հիմա աշխատում ենք դրա վրա։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարն էլ անդրադարձավ падգամավոր Էմա Պալյանի հարցին, թե ինչու է բժշկասոցիալական փորձակնության ծառայությունը փոխում 44-օրյա մասնակիցների հաշմանդամության կարգը, առաջինից տեղափոխելով երրորդ։ Ես ճիշտ եմ հասկանում, խոսքը վերաբերում է որոշակի, ուրեմն, ամպուտացիաներ ունեցող զինծառայողների, մինչև պրոթեզավորման գործընթացը անցնելը, ըստ էության մեր զինվորներն ունեցել են ֆունկցիոնալության խնդիր, այսինքն շարժունակության խնդիր։ Հետևաբար այդ ժամանակահատվածում շատ հնարավոր է, որ բնականաբար ստացած լինեն օրինակ առաջին խումբ։ Իսկ պրոթեզավորման գործընթացին, պրոթեզավորման փուլին հասնելու համար հաճախ օրինակ ունեցել ենք մենք տղաներ, որոնք որ սպասել են 1 տարի կամ, չգիտեմ, ամիսներ, հետևաբար պրոթեզավորումը ստանալուց հետո կրկին տեղի ունենում վերափորձակնություն, որի արդյունքում որոշում է կայացում, եթե օրինակ վերականգնվել է ֆունկցիան, այսինքն ունի շարժունակություն, հետևաբար փոփոխություն է կատարվում նա, ուրեմն, հաշմանդամության կարգում համապատասխանաբար, որոնք հաստատված են նաև այդ, ուրեմն, չափորոշիչները, դասակարգիչները առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից։ Նախարար Մկրտչյանը շարունակեց, որոշում են կայացրել, որ պատերազմից հետո առաջին և երկրորդ կարգ ստացած զինծառայողների համար, որոնք վերափորձակնության արդյունքում անցել են երրորդ խումբ, նախարարությունը կպահպանի սոցիալական երաշխիքները 3 տարի ժամկետով։ Նարեկ Մկրտչյանը հավելեց, ներդրել են բժշկասոցիալական փորձակնության նոր համակարգ երիտասարդ բժիշկների ներգրավածությամբ։ Մուշեղի Սախանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։